բանակցությունների մասին հայտարարությունը կամ անգամ դրա անցկացումը դեռ երաշխիք չէ, որ հետագա ընթացքը կարող է լինել դրական եւ կողմերն հասնելու են ինչ-որ հստակ համաձայնության, որովհետեւ միևնույն է կողմերի միմյանց ներկայացրած պահանջները շարունակում են շատ հարցերում լինել հակադիր եւ այն ժամանակ երբ որ օրինակ ներկայացվում է Իրանի պայմանները այդ 10 կետը դա դեռ չի նշանակում թե համաձայնությունը հենց այդպես էլ ամրագրվում է դա ընդհանրապես լինելու է շրջանակ ըստ կողմերի հայտարարության որի շուրջ լինելու են բանակցությունները բայց բանակցությունների վերջնաշնորհի արդյունքը կարող է բոլորովին այլ տեսք ունենալ հետեւաբար այս առումով դեռևս վաղ է ասել թե ի վերջո ինչպես կողմերը կհասնեն համաձայնության իսկ միաժամանակ բնականաբար քարոզչական թե Իրանն էլ, թե Միացյալ Նահանգներն էլ հայտարարում է, որ հասել է իր նպատակներին եւ հռչակում են հաղթանակ։ Լիբանանի հետ կապված գուցե իսրայելական կողմը սա համարում է այսպես շատ հարմար ժամանակ իր հաշիվները մաքրելու եւ Լիբանանում իր առջեւ դրած նպատակներին հասնելու համար հետեւաբար չի պատրաստվում այս ուղղությամբ ընդգրկել բայց ելի ընդգրկնում դեռ պետք է սպասենք առաջիկա զարգացումներին որովհետեւ չկա երաշխիք որ Իրանի դեմ գործողություններ չեն լինելու պետք է հասկանանք թե Լիբանանի ուղղությամբ արդյոք կլինի ճնշում, որ Իսրայելը որևէ գործողություն չձեռնարկի, թե դա այն կոմպրոմիսն է, որի դիմաց Իսրայելը կդադարեցնի Իրանի դեմ գործողությունները։ Արդյոք այստեղ Իրանը աչք կփակի դրա վրա ու պարզապես կօգտվի այս պատուհանից բանակցությունների համար, թե առհասարակ սա կարող է նաև խոչընդոտ դառնալ այդ գործընթացի համար։